Մինչ Օբամայի վարչակազմը քննարկում է Աղվանստանի հետ կապված Միացյալ Նահանգների ռազմավարությունը, փորձագետները հայտարարում են, որ Ալ-Քաիդան զգալիորեն թուլացել է։ ԱՄՆ կոնգրեսում վերջերս կայացած լսումների թեման հենց Ալ-Քաիդայի դեմ ԱՄՆ-ի եւ իր դաշնակից երկրների ռազմավարությունն էր։ Ամերիկյան զորքերի մուտքն Աֆղանստան 2001 թվականի ահաբեկչական գործողություններից հետո մեկ նպատակ էր հետապնդում՝ չեզոքացնել Օսամա բեն Լադենին եւ նրան սատարող թալիբներին։ Look at North America or Europe. Անկախ այն բանից, թե որ աշխարհական տարածքում է գտնվում Ալ-Կայդան, այն կրել է զգալի կորուստներ եւ այլևս ամուր կանգնած չէ իր ոտքերի վրա։ Միշտ փորձագետներ եւս համաձայն են նման պնդումների հետ։ Սեպտեմբերյան ահաբեկչական գործողությունների կրկնվելն այսօր փոքր հավանականություն ունի։ Այնուամենայնիվ, սենատոր Ջոն Քերիի կարծիքով, Միացյալ Նահանգները պետք է աչալուրջ լինեն։ Cannot confuse the ահաբեկչական գործողությունների բացակայությունը չպետք է նույնացնել վերջինիս վտանգի բացակայության հետ։ Հիմնվելով Ալ-Քայդայի թուլացման վրա եւ ցածր գնահատելով Թալիբանի վերակազմավորման եւ ուժեղացման հավանականությունը, մի շարք ամերիկյան աշտոնյաներ առարկում են Աֆղանստանում կոալիցիոն ուժերի հրամանատար Սթենլի Մաքրիստալի այն պահանջին, թե պետք է ավելացնել ամերիկյան զորքերի քանակը այդ երկրում։ Իր հերթին Մաքրիստալը պնդում է, որ ցանկանում է ոչ միայն չեզոքացնել Թալիբներին, այլև կայունություն հաստատել Աֆղանստանում։ Միևնույն ժամանակ կան փորձագետներ, ովքեր թերահավատորեն են մտնում դեպքերի կտրուկ զարգացման հնարավորությանը։ Նոր Ամերիկա հիմնադրամի տնօրեն Մարկ Սագմենի կարծիքով Թալիբների եւ Ալ-Քայդայի միջև հարաբերությունները լարված են եւ կմնան այդպիսին, եթե նույնիսկ նրանց հաջողվին նորից վերահսկել Աֆղանստանի զգալի մասը։ Ի հակադրում այս պնդմանը հակաաբեկչական գործով մասնագետ եւ կենտրոնական հետախուզական վարչության նախկին աշխատակից Ռոբերտ Գրեյների կարծիքով Աֆղանստանում դեռ առկա է ռազմական ուժի կարիք։ Ըստ Գրեյների, եթե Թալիբանը վերահսկողության տակ վերցնի երկրի զգալի մասը, ապա կարող է նորից ապաստան դրամադրել Ալ-Քայդային։ Չնայած առկա տարաձայնություններին, բոլոր փորձագետները միակարծիք են այն հարցում, որ ահաբեկչության դեմ պայքարի հիմնական բաղկացուցիչը ֆինանսական հոսքերի վերահսկում եւ սառեցումն է։ Մարգարիտա Թադևոսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։